Անասունը, ասենք, պահես սաղ տարին, աշունը ծախես, ինչ որ բան կենես, բայց ասենք եղել է որ փետրվար ամիս ու քեզի փող է պետք։ Ինչ մտեն, ես քո անասունի ոտը չես կտրե ծախել։ Հա, էդ է բա։ Դե անասուն ունեն շատ ունենալ, շատ ունենալ համար շատ մարդ պետք է եղնի տունը, պետք է հասցնես, ֆիզիկապես պետք է կրանաս։ Ճիշտ է, ասենք կրանք ենենք, բան, բայց թե ամեն մարդ չոր կա այդ անասունի հետ։ Արա ոնց իրկուն ջարդել, էլի։ Այդպես։ Էդ էլ ճագար ունենք, հետաքրքրության համար պրոստը պահել եմ։ Չորս կովերն են, այնտեղ հորտեր կան։ Էս էլ այդպես մեծ անասնապահություն չունենք, էլի։ Սա գյուղը սան է, 10 հատ, 8 հատ, 7 հատ, այդպես պահենք։ Շատ ով չկա, նախ հովի խնդիրն է, հովի հեչ մարդ չի ուզե աշխատի, ես շատ գիտեմ։ Հիմա ես պահի դրությամբ, էս անասունը դու պահում ես մինչև աշուն նոր եկամուտ տեսնես։ Հիմա ես եմ ու աշխատավարձ չկա, մեր տունն աշխատող չկա օրինակի համար, չնայած կա, փառք Աստծո։ Մինչև աշուն ես ինչով ապրեմ, որ սոնք հասնեն են չափի, որ ծախեմ, եկամուտ տեսնեմ։ Զուտ է դե խնդիրը, որ կողից մարդ աշխատանք ունեն, անասուն պահելը ավելի լավ է, բայց որ հեչ բան չկա, մենակ անասունով չի եղնի։ Ու ինչքան ուզում ես շատ ունեցի։ Կամ էլ դե այնքան ունենաս, որ աշունը ծախես, ասեմ մի 10 միլիոն դրամ փող ունենաս, որ մինչև մյուս աշուն դու այդ փողով կարանաս ապրես։ Փողն էլ որ եղավ կծախսես, ոչ ես պահել։ Առաջ 7-800 հատ ոչխար կար, մի սաղ իրար 100 հատ։ Առաջվա մարդիկ, որոնք որ չեն իմացել դուսի ինչ կա, ինչ խե, ոսկի գյուղի կյանքով են ապրել, պահել են, որ ապրեն։ Հիմա մարդիկ ջահելներ դուս կու կան խոպան մոպան, չկա, հերթ տեսնող չկա, չոբան չկա, որպես որ չոբան եղնի, սաղ են կպահեն։ Զուտ է դե խնդիրը։ Թե չէ, մեզ չէ եկամուտ չկա, կա։ Մանավանդ ոչխարի մեջ եկամուտը շատ է, բայց զուտ հերթի համար մարդիկ չեն պահում։ Այս գառը, հեսա 3 ամսից ինքը 50,000 դրամ է։ Ու սաղ տարին, ոչխարը մի տարին երկու անգամ ձագ է տալիս, սաղ տարին կարում է քեզի փողով ապավի, մի 50-60 հատ շատ չէ, ոչխար ունենաս 50-60 հատ, քեզի սաղ տարին, հեն իմ ասած ամսե ամիս կարաս ծախես, քո գործերն անես, բայց անասունին այդ պահը չես կարող անել։ 50-60 հատ անասունի համար ֆերմա է պետք։ Այս 4 հատի համար էլ դու 4 հատը ամեն ամիս որ ծախես, 12 ամսվա մեջ 4 հատը չի տեղավորվի։ Կաթը մշակել, մի վերացել է, չկա, կաթի գործարան ենք հանձնել 150, 160, 170, այդ գներն է։ Դե էդ էլ պրինցիպի ձեռ չի տալ, 4 կովով էդ ինչ 20-22 լիտր կաթ պետք տան, դե հաշվեք էլ ինչքան կենե։ Ձեռ չի տա, էդ է ձեռնտու չէ։ Կա հիմնական կաթն է, ամառը, բայց կաթով տուն չես պահի, այնպես չոր կաթով եկամ, ամսական 60-70 հազար դրամ։ Գյուղի համար ավելի շատ գումար է պետք ապրելու, քան քաղաքի։ Գյուղում տեխնիկաներ ունես, գյուղում արտեր ունես, վարում ես, ցանում ես, քաղաքում քո ամսական ռոճիկը քո, սենց կոպիտ ասած, քո դուրս գալու, մեկ էլ քո հաց ուտելու համար է։ Իսկ գյուղում հազար ծախսեր կա, հազար տեխնիկաներ, ես իմ չգիտեմ, դեց մանր բաներ։ Մեր մոտ տարածքները մի քիչ շատ է, կարող ենք էլի խոտ հավաքենք սաղին, սալոն չէ։ Տարածքները հիմնականում տեսնեք, սարեր են, որտեղ որ հնարավորություն կա, որտեղ որ տեխնիկա կաշխատի, տեղ կվարենք, կցանենք, ցոր են գալի, вообще որտեղ էլ որ չէ, տրակտորով կհանձնենք որպես խոտ։ Էդ է հիմնական հողագործությունը։ Շատ տարածքներ չկար, խոսքի մարդ 10-20 հեկտարով վարեցան է։ Առաջ բաժնել են, խոսքի ամեն ընտանիքին հասել է 5 հեկտար, դրանից 1 կամ 2 հեկտարը ինչ-որ հարթավայրեր են, մնացածը սարերի վրա։ Սարերի վրա ինչ խոտի պես կքաղենք, հարթավայրերն է, վարենք, ցանենք, թեթև մեն անասունին տալու համար, պես չոր ծախելու։ 25-26 տարեկան տղեն հասկանում է, որ իրան իրա հերնումերն են պահում, իրա կնկան ով պիտի պահի։ Դրա համար չի ամուսնանում։ Տենց եմ մտածում ես, որ մարդը ամուսնանալու է կատուն, ու այսօր չեմ ասում հացի խնդիր դժվար է մի Հայաստանում մարդ լինի, որ ունենա, բայց որ խոսքի հասարակ, չգիտեմ, կենցաղային խնդիրներ պիտի ունենան, տղամարդն է, որպես տղամարդ իրան վատը զգա, որ իրա ձեռը вообще փող չկա, ավելի լավ է չամուսնանա։ Պես ճիշտ չէ։ Դե որպես տղամարդ պիտի դու առավոտ ելնես, մտածես թե ինչ անեմ, կամ եթե չպիտի մտածես, ուրեմն պիտի չելնես առավոտ, եթե ելել ես պիտի մտածես ինչ անեմ, ավելի լավ է չամուսնանաս, երբ որ կայանաս նոր։ Մեկ կայանալը մի քիչ դժվար է։ Ես որ ամուսնացել եմ 27 տարեկան, 27-26 տարեկան, 23 տարի ամուսնացած եմ, լավ է, ոչինչ, փառք Աստծո։ Գործ կեղնի, կաշխատենք, չի եղնի։ Մինչև էդ Ռուսաստան գնացել եմ, բայց ինչ ամուսնացել եմ, ինչ-որ ստեղ եմ։ Տեսնենք, կուզեմ որ ստեղ, հա, կուզեմ որ ստեղ մե բանը մեղնի, չէր տա, եթե դպրոցների խնդիրը չի եղնի, ես вообще գյուղից գնալու մասին չեմ մտածել։ Ստեղ էլ յոլա կեշտանք։ Այդ դպրոցների խնդիրն է, մանկապարտեզների խնդիրն է, ինչ-որ զարգացման կենտրոն, երեխա են, խոսքի դու ամեն օր չես կարա էլի տանես քաղաք մանտաս, ֆրսնես, կարուսել, էս են, էս են։ Բայց որ, ասենք, գյուղն է ինչ-որ բաներ եղնի, էլի մարդ երեխեքի համար զուտ, թե չէ մենք ինչ եղել։ Մեզ չէր գյուղը վատ է, մաքուր օդ։ Տաներն է, սաղ մեն։ Հա։ Էս գրուզավիկն է, տրակտորն է, այդ կամաց-կամաց փակել ենք, էլի ես։ Մի ունենք կարևոր։ Ամեն ինչ, հա։